ես գիտեմ, որ արդեն 1 շաբաթ եմ մրո այստեղ եք դուք։ Պինդեմ, ես ինչքան հասկացա, գյուղացիները ժողովուրդը իրենք ունեն շատ աջակիցներ, եւ ես վերևի մասում, եւ ներքևի մասում, բայց ինչ որ բան պիտի տեղի ունենա, ի՞նչ եք կարծում։ Ինչ առաջարկ ունեք, ի՞նչ ասելիք ունեք մեր ժողովրդին։ Դե ասելիքս ի՞նչ կոչ ունեք։ Ասելիքս նույնն է, իմ ներկայությունը այստեղ արդեն ասելիք է, որովհետեւ ես չեմ ուզում իմ հայրենակիցներին մենակ թողնել, եւ ուզում եմ, որ բոլորը հասկանան այս մեր գիրանց գյուղի ժողովուրդը լինի, թե յուրաքանչյուր գյուղ, որը որ այսօր վտանգի տակ է, ես ուզում եմ ասել, որ ձեր խնդիրը իմ խնդիրն է, բոլորիս խնդիրն է, ու չգիտեմ, այս քանի օրվա ընթացքում ես լիքը բաներ եմ լսում, եւ ինչ ուզում են թող ասեն, բայց կարևորը մի բան կա, իմ ընտանիքը հայ ժողովուրդն է, իմ տունը ամբողջ Հայաստանն է, եւ մենակ իմ գենսաբանական ընտանիքի մասին մտածելով չի, որ ես պետք է ապրեմ, որ այդ դեպքում իմ պատկերացումը անիմաստ է, ապրելը ամբովանդակ է ապրելը, իսկ ես ձևը եմ, ես եղել, ես ձևել մնալու եմ մինչև վերջ, իսկ ինչ ես ամեն ինչի հետ կապված, ես պիտի ասեմ մի բան, որ սկզբում ուրիշ էր, այսօր շատ շատացել ենք այստեղ, եւ ոչ միայն Կիրանցում այստեղ, այլ ամբողջ Հայաստանում լիքը մարդիկ արդեն իրենց աչքերը բացել են, արդեն գիտեն, որ այս խնդիրը բոլորիսն է, եւ ամեն մեկը փորձում է, գիտե որ Արցախը տանք հանգիստ ապրելը դա ինչ է, այդ ամբողջը սուտ է, ինչպես հիմա էլ տավիշը տանք, ինչպես հայտնի է, անընդհատ ստի մեջ ապրելով չենք կարող, էլի հերիք եղավ, այո, պետք է մենք ճշմարտության յետևից գնանք, պետք է մենք գնանք մեր ոչ թե մեր անձնական իրավունքների եւ շահերի յետևից, այլ մեր ազգային իրավունքների եւ պետական իրավունքների յետևից, եւ մենք ամեն մեկը սփորձի իր ներդրում ունենալ, այստեղ մեր ժողովուրդը վտանգի տակ է, ժողովուրդ բոլորիդ են դիմում, իսկապես իրենք տուն են գործնում, իրենք գերեզման են գործ, իսկ գերեզմանը բոլորս գիտեն, թե հայի համար սրբություն է, սրբություն է, իսկ եկեք ասենք դեր կանգնենք, յուրաքանչյուր շիրին բոլորիս, յուրաքանչյուր սրբություն այստեղ, արտլացումը տեսնում եք դուք Երևանում, այո, իմիջիալոց տեսնում եք այդ արտլացումը, այո, տեսնում եմ, ես տեսնում եմ, շատ հայտի մարդիկ են ձեր ուղքին, շատ գնալով շատ բաժան մարդիկ են, այսինքն գալիս են անվերջ գնալով շատ, այստեղ պիտի գան, թե մի մասը այստեղ, մի մասը իր տեղունը, ես ասեմ իմ պատկերացումով, որտեղ ուզում են լինեն, միայն թե թող իրենց ձայնը բարձրացնեն, իրենց բողոքը ընդեմ այս անօրինականությանը, եւ ես կարծում եմ, ոչ թե կարծում եմ, սա փաստ է, որ սա հակապետական, հակահայկական ծրագիր է, որ իրականացվում է, եւ մեր ժողովուրդը բոլորս այստեղ ենք, որպեսզի կասեցնենք այս հակապետական լավ ծրագիրը, եւ ես կարծում եմ, որ կկարողանանք, եթե մի քիչ սրբազանները ձեր կողքին են, բոլորս իրար հետ ենք, այստեղ որևէ քաղաքական բան չկա, ժողովուրդ են, որ ասում են, ինչ գործ ունես քաղաքականության մեջ, իմ հայրենացի գողքը լինելը, իմ այս Գիրանցի ժողովրդի գողքը լինելը, ինչ քաղաքականություն, եկեք բոլորս ասեք, որ դուք մենակ չեք, մենք ձեզ բոլորի մենակ չենք, սրական